Բարև ձեզ։ Հանրային առաջընթացի եւ առողջ համակեցության համար պայքարը կանգնել է հնի եւ նորի մենք ու նրանքի ճամփաբաժանի առջև։ Ինչպես թոթափել անցյալի բեռը եւ չմնալ դրա փլատակների տակ։ Ինչպես առողջ գնահատել երեկվա իրողությունները։ Թեմայի քննարկման համար այսօր տաղավար ենք հրավիրել լրագրող Արսեն Խառատյանին եւ հետազոտող Հրայր Զոհրաբյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կտրուկ փոփոխություններ կամ հեղափոխություններ ապրած հասարակությունները ինչ մեխանիզմներ են ընտրում հինը ճանապարհելու եւ նոր կանոններով ապրելու համար։ Դե այդպիսի ճանապարհներ թերևս շատ են մարդկության պատմության մեջ, եթե հասնելու լինենք անգլիական կամ ֆրանսիական հեղափոխություններին, հա 16-17-րդ, 18-րդ դարերից սկսած ունենք շատ տարբեր օրինակներ դրանց, բայց կարծում եմ, որ մեզ համար թերևս առավել ուսանելին պիտի լինի այն օրինակները, որոնք գուցե ոչ այնքան էլ իմ սերնդի, բայց ոչ վաղ անցյալի օրինակներն են։ 20-րդ դարում տեղի ունեցած էական փոփոխությունների արդյունքում տրանսֆորմացիաները, որտեղ պետությունները, ժողովուրդները անցել են եւ այդտեղ կախված իրավիճակից տարբեր գործիքներ են ընտրվել միմյանց օրինակների վրա սովորելով, բայց նաև գոյություն ունեցող արդեն որոշակի մեխանիզմներով, ասենք, չգիտեմ, հարավային Աֆրիկայից մինչև Կոլումբիա, հա, որտեղ տեղի են ունեցել էական փոփոխություններ, տրանսֆորմացիաներ, մեծ հաշվով հասարակարգային փոփոխություններ, հաշվի առնելով ռասայական եւ այլ խնդիրները, մինչև Արևելյան Եվրոպա եւ հետխորհրդային տարածք, որտեղ գուցե արդեն անմիջական մեր, այսպես ասենք, մեծ առնչվող եւ մեծ հետ մեծ կապ ունեցող տարածքներն են։ Եթե այս մասին խոսելու լինենք, ապա կարող ենք թերևս քննարկել եւ գուցե դա ավելի արդյունավետ կլինի մեր իսկ համար հիմա այսօր հասկանալու համար, թե որոնք են այդ գործիքները, ինչպիսի օրինակներ կան, ինչը կարող է ուսանելի լինել, ինչը պետք չի ամենևին եւ որն է լինելու մեր ճանապարհը սա անելու եւ ես անձամբ համոզված եմ, որ հենց այսօր մենք դրա գեր անհրաժեշտությունն ունենք։ Ամեն դեպքում կարծում եք, որ որոշակի մեխանիզմներ մշակել եւ տարանջատել անցյալի իրողությունը եւ անցյալի դեմքերին նույնիսկ անհրաժեշտ է։ Սա այո եւ ոչ միայն անհրաժեշտ է, այլև եթե դրա գիտակցությունը չլինի, ապա այդ իրողության առաջ մեզ կանգնեցնում է ընթացքը, որը մենք տեսնում ենք հենց այսօր, այսինքն եթե մենք հռչակում ենք եւ օբյեկտիվորեն հռչակել ենք, որ պատմության նոր էջ է բացվել մեր իրականությունում, հա, դիսուկ 2018-ի Թավշյա հեղափոխությունից հետո, ապա այս նոր էջը, որպեսզի հինը փակի, ինքը պետք է ըստ էության գնահատի, թե ինչ է եղել մինչ այս։ Ես համոզում ունեմ, որ մենք սա չենք արել նաև խորհրդային շրջանի մասով, գոնե մեզ համար։ Գուցե մարսվել է մեր մեջ, գուցե չի մարսվել, անձամբ ինձ համար շատ բաներ մարսված չեն, այսինքն երբ խոսում ենք անցյալի իրավաքաղաքական գնահատական տալու մասին, ապա այդտեղ պիտի լինի շատ կոնկրետ ֆորմալ հռչակագիր փաստաթուղթ։ Այնպես ինչպես ունեցել ենք անկախության հռչակագիրը, Հայաստանի Հանրապետության ծննդյան վկայականը, այդպես պիտի լինի հեղափոխությունից հետո արվող հռչակագիրը, որը պիտի շատ հստակ կետ առ կետ գնահատական տա նախորդի անցյալի այդ փուլին եւ ըստ այդմ առաջարկի, թե ինչ պիտի անենք, որպեսզի այդ հանրային համակեցությունը, որով դուք ձեր հաղորդումը բացեցիք, հնարավոր դառնա։ Հրայր, դուք երկար ժամանակ ուսումնասիրել եք հենց խորհրդային շրջանի չլուսաբանված թեմաները, հիմնականում բռնաճնշումների հետ կապված, որոնց փաստորեն նույնպես գնահատական չի տրվել, եւ քաղաքական գնահատական չի տրվել, եւ նույնիսկ հասարակական, այսինքն մարդկանց վերաբերմունքն էլ այդքան միանշանակ չէ դրա նկատմամբ։ Նախ որն էր պատճառը եւ հետո արդյոք դա քաղաքական գործընթաց էր, գնահատական չտալը քաղաքական գործընթաց էր, թե պետությունը չի ունեցել հիշողության քաղաքականության մշակված հայեցակարգ, այսպես ասած, ու իներցիայով ինչ որ եկել է անցյալից խորհրդային Հայաստանից շարունակվել է ու շատ բաներ շարունակվում են մինչև օրս ուզում եմ նշել այս վերջերս շաբաթներ առաջ օրինակ ազգային անվտանգության ծառայությունը հայտարարություն տարածեց որ իրենց չեն համարում խորհրդային անվտանգության մարմինների անմիջական ժառանգորդը
ու երկար տեքստ էին ներկայացրել, բայց փաստը այլ բանի մասին է խոսում, երբ որ նայում ենք նույն ԱԱԾ-ի կայքում կա թանգարան ու իրանց շենքում էլ հենց ԱԱԾ շենքում էլ կա թանգարան, որը իրականում այդքան էլ բաց չի ու թանգարան մուտք գործելը որոշակի ընթացակարգեր է պահանջում։ Այդքան էլ թանգարան չէ։ Այո, այդ թանգարանում ցուցանմուշների 70%-ը վերաբերվում է հենց նույն խորհրդային շրջանին։ Այնտեղ կան նաև առաջին հանրապետության պատմությունից որոշ նյութեր, երրորդ անկախ Հայաստանի պատմությունից որոշ նյութեր, բայց մեծ մասը հիմնականում խորհրդային շրջանի նյութեր են ու այս խոսում է այն մասին, որ ներկայիս ազգային անվտանգության ծառայությունը փաստացի իրեն այս որ համարում է հենց խորհրդային իշխանություն խորհրդային շրջանում եղած անվտանգության ուժերի ժառանգորդը, ներկայացնելով այդ պատմությունը որպես իր անցյալ։ Ու պետության քաղաքականության մասով մի փաստել եմ ուզում հիշեմ, որ անցյալ տարի Սարդարապատի հերոսամարտի 100-ամյակին, երբ որ վարչապետը ելույթ էր ունենում ու հիշում էր առաջին հանրապետության դեմքերին, դրանից հետո հանդիսավոր երթի ժամանակ անցնում են նաև խորհրդային համազգեստով պարողներ, դերասաններ ու այսինքն ինչ է ստացվում, որ այն խորհրդային միության ժամանակ այդ առաջին հանրապետության դեմքերը, ովքեր բռնաճնշումների են ենթարկվել, հիշվում են, իրանց տոնն է նշվում, այսպես ասած, բայց միևնույն ժամանակ այդ բռնաճնշումների ենթարկող երկրի զինված ուժերը ներկայացված են այդ միջոցառմանը։ Այս խոսքը նրա մասին, որ ոչ մի ձևով դասակարգված չի, այդ գիծը ձեր ասած քաշված չի ու անցյալն ու ներկան մի տեսակ իրար է խառնված։ Այստեղ չեք կարծում, որ խնդիր է առաջանում նաև ժառանգականության կապը չկտրելու մասին, այսինքն եթե մենք խոսում ենք մեր անցյալի մասին, մենք չենք կարող ջնջել որոշ հատվածներ, որովհետև ամենայն դեպս խորհրդային Հայաստանի պատմությունը դա հայոց պատմության մաս է եւ դա խորհրդային Հայաստանի պատմություն է։ Լինում են այդպիսի պահեր, երբ անցյալի քննադատությունը դառնում է այնքան ծայրահեղական, որ այդ առողջ գնահատականը դժվար է ասել, դա առողջ գնահատական է, թե հակառակը անառողջ վերաբերմունք սեփական ինքնության մի որևէ հատվածի նկատմամբ։ Այս սահմանը չեք կարծում, որ առաջին հերթին պիտի ընկալվի, որից հետո նոր կարելի է իրավական, քաղաքական գնահատական տալ եւ չվախենալ, որ այդ գնահատականը բոլորովին չի վերաբերում մեր ինքնությանը, մեր ժառանգությանը, մեր անցյալին, որպես ազգ հանրույթ։ Եթե նույնիսկ վերաբերում է, դա պետք է տալ։ Այստեղ խոսքը չի վերաբերում մեր պատմության որևէ դրվագը չգրելուն կամ չպատմելուն։ Սա մեր պատմությունն է, ուղղակի այդ պատմությունը պիտի մենք ինքներս մեր մեջ մարսենք, որpիսի մենք այն կարողանանք մարսել, այդտեղ պիտի հստակեցվեն մեր դիրքորոշումները այդ կոնկրետ ժամանակահատվածի վերաբերյալ։ Ասենք օրինակ, Ստալինի մահվանից հետո 1953 թվականին խորհրդային ԽՄԿԿ-ն հայտնի 20-րդ համագումարի ժամանակ ձևակերպեց, որ սա եղել է անձի պաշտամունքի տարիներ։ Իր իսկ կողմից ձևակերպեց, դա դեռևս գոյություն ունեցող տարածքում։ Սա ձևակերպեց որպես պատմական ժամանակաշրջան, սա գուցե նույնիսկ կարելի է ասել սովետի օրոք տեղի ունեցած ներքին լյուստրացիա է։ Մենք պիտի հստակեցնենք մեզ համար, թե ինչ ենք համարում 70 տարվա խորհրդային շրջանը։ Անձամբ ես ձևակերպել եմ դա որպես գաղութատիրության շրջան։ Հարևան պետություններ կան, Արևելյան Եվրոպայի երկրներ կան, որոնք դա օկուպացիա են համարում։ Ես կարծում եմ, որ պատմության տեսանկյունից ճշգրիտ չէ դա օկուպացիա համարել գոնե մեզ համար։ Դա իրենց գործն է, թե իրենք ինչ են համարում։ Սակայն որ դա գաղութատիրություն է եղել, ներկայիս ռուսաստանյան եւ ԱՊՀ շատ երկրների ակադեմիական տարածքներ են ընդունում։ Ինչու ենք վախենում այս ձևակերպումից։ Ասեմ ինչու ենք վախենում այս ձևակերպումից, որովհետեւ վախենում ենք Ռուսաստանից։ Ընդ որում այդ վախերը, այդ ֆոբիաները իրականում հաճախ շատ ավելի խտացված եւ շատ ավելի չիմացության արդյունք է։ Ուստի ես կարծում եմ, որ շատ կարեւոր է հասկանալ, թե օրինակ այդ ինքնամաքրման գործընթացը լյուստրացիա բառը ինքնամաքրում է նշանակում։ Հա, այսինքն դու կարողանում ես անցյալդ գնահատել, ինքնամաքրվել,
այնքանով, ինչքանով կարողանում ես այդ պահին հաշվի առնելով քո հանրային տիրույթի ընկալումների առողջ կամ անառողջ հատվածները, նաև իհարկե քաղաքական գործոնները հաշվի առնելով։ Սակայն որpիսի մենք չվախենանք տերմիններ օգտագործելուց, կարծում եմ պիտի կրթվենք մի քիչ։ Կրթվենք կոնկրետ, ես անկրթության մեջ չեմ մեղադրում որևէ մեկին, ես ասում եմ կոնկրետ սպეციფიկ այս հարցի շուրջ բառակազմը, բառամթերքը, որ կարողանանք օգտագործել, որպեսզի հասկանալի դառնա մեր լեզուն եւ մեր համար եւ արտաքին աշխարհի համար։ Սա չափազանց կարեւոր է։ Հիմա տեսնենք հետխորհրդային տարածքում ով է սա արել։ Դե Բալթյան երկրներն են արել։ Արել են արևելյան Եվրոպայի մի շարք պետություններ, որոշ տեղերում արվել է այսպես կոչված չափազանց լիբերալ վիճակ, այսինքն օրինակ խորհրդային շրջանի իրենց ունեցած ողջ արխիվային նյութը բաց է։ Ընդ որում բաց է այնքան, որ յուրաքանչյուր մարդ կարող է գնալ եւ ստանալ ինֆորմացիա շատ կոնկրետ իրավիճակների վերաբերյալ։ Որոշ դեպքերում սրանք բավականին բարդ ներքին հանրային տարածքում մետամորֆոզների փոփոխությունների ենթարկող գործընթաց է լինելու։ Պիտի հաշվարկենք։ Մենք շատ ենք խոսում կամ այլևս այդքան շատ չենք խոսում օրինակ անցումային արդարադատության մասին։ Լյուստրացիա կոչված անցումային արդարադատության կարևորագույն գործիք է։ Մենք խոսում ենք վեթինգ երևույթի մասին։ Այս բոլոր տերմինները մեզ համար խորթ են եղել մինչև 2018 կամ ընդհանրապես գոյություն չի ունեցել մեր բառամթերքի մեջ։ Հիմա ունեն։ Այս ամեն ինչը պիտի հնարավորինս կարծում եմ բացատրելի, հասկանալի դառնա, բայց որpեսզի դա բացատրելի ու հասկանալի դառնա, այդ գործընթացի մեկնարկի մասին այսօր Հայաստանի Հանրապետությունը պետական մակարդակով ներկայացնող մեր գործընկերները պիտի ձևակերպեն։ Երբ որ մենք խոսում ենք այն մասին, որ պետք է տալ ֆորմալ անցյալի իրավաքաղաքական գնահատական, սա բացառապես այս տեսանկյունից ենք դիտարկում։ Սրան հետևելու են մի շարք այլ գործընթացներ։ Սա երկար եւ բարդ process է լինելու։ Այսինքն մենք պիտի հստակեցնենք, այս վերջին 10, 20, 30 տարին անկախության շրջանը ինչ է եղել։ Դրանից առաջ ինչ է եղել, ինչ ենք մենք դա համարում, ինչպես ենք մենք դա։ Եվ այն դրանից հետո կկարողանանք խոսել, թե օրինակ նույն ազգային անվտանգության ծառայության թանգարանը ինչու թանգարան չի դառնում։ Նաև գուցե մերժելի չէ ամբողջապես այն ինչ որ տեղի ունեցել խորհրդային շրջանում, որpեսզի այս տարանջատումներն էլ հասկանանք եւ ասել ձեզ այսպես շատ ծայրահեղական տարածք չգնանք, հա, այսինքն ամբողջապես մերժենք մի գոյությունը եւ դրան չունենանք հակադրելու ինչ որ տրամաբանություն, որտեղ կստացվի, որ այդ դեպքում մենք մեր անցյալից բացարձակ միայն դրանից հետո կկարողանանք պատմության դասագրքերում, դպրոցական դասագրքերում պաշտոնական հիշողության ֆորմալիզացիան ապահովել, պատմել մեր ապագա սերունդներին, թե ինչ է եղել այս շրջանում, ինչ է եղել այս շրջանում, ինչ է եղել այս շրջանում։ Պաշտոնական պատմագրությունը գուցե կբացի շատ ավելի լայն շրջանակների համար քննարկումներ կամ փոքր ակադեմիական տարածքներում սկսենք սա դեռանել։ Այսինքն քննարկում, բովանդակություն, նարատիվ, դիսկուրս այս ուղղությամբ չի ձևավորվում։ Սա գուցե նաև պայմանավորված է արդեն 1.5 տարի ճգնաժամային կառավարման մեջ գտնվող Հայաստանի Հանրապետության, ուղղակի չենք հասցնում նույնիսկ դրան, բայց կարծում եմ, որ մեկը մյուսին բացառապես օգնելու է եւ առաջինը գուցե ֆունդամենտալ կարեւորություն ունեցող է, որpիսի այն գործողությունները, որ այսօր արվում են անցյալի հետ կապ ունեցող դեռևս գործող անձանց հետ, որոնց մեջ մենք հիմա ապրում ենք, նաեւ ֆորմալ վերբալիզացված կարողանանք ձևակերպել, որpիսի աշխարհն էլ հասկանա մենք ինչ ենք անում։ Նախ մենք ինքներս հասկանանք մենք ինչ ենք անում եւ ինչի համար է տեղի ունենում այս գործընթացները։ Եվ հետո նաեւ կարողանանք աշխարհի հետ խոսել այն լեզվով, որ գուցե նաեւ բոլորի համար է հասկանալի։ Դուք նշեցիք մի հետաքրքիր հանգամանք, դա վախը գնահատելու սեփական անցյալը կամ գնահատական տալու մետամորֆոզների աստիճանի վախը։ Արդյոք այդ վախով է պայմանավորված, որ մենք մինչև հիմա խորհրդային անցյալը չենք գնահատում։ Այն, որ մոտ անցյալը չենք գնահատում, կարելի է նույնիսկ պայմանավորել ֆիզիկական վախով։ Բայց երբ չենք գնահատում 70 տարվա անցյալը կամ 50 կամ բավական հեռավոր անցյալը, ինչ վախեր են այստեղ գործում։ Մոտավորապես նույն ֆիզիկական վախն է, ենթագիտակցության մեջ ավելի նստած։ Ուրեմն այս վերջերս եզդիական համայնքի հետ հարցազրույցներ էինք անում ու անգլիացի լրագրող կար, իր նախաձեռնությամբ էր այդ ամենը։ Այդ եզդիական համայնքի ներկայացուցիչներից մեկը կասկածանքով թաքուն հարցնում է կագեբեշնիկ խոչեն, հենց այս իր բառերով եմ ասում էլի։ Ու այդ կասկածը ոնց որ իր մեջ եկել է հենց այդ խորհրդային շրջանից ու անկախությունից հետո բնականաբար նույն իներցիայով շարունակվել է մինչև այսօր մնում է։
ու հենց այդ հիշողության քաղաքականություն որ ասացի, հենց դրա բացակայությունն է պատճառը։ Արսենը լավ նշեց, որ պետքա նախ դիսկուրս մտցնել, պետքա քննարկվի այդ հարցը, հասարակությանը պետքա հասանելի լինի, ականջը սովորի հասարակության, որ նոր դրանից հետո արդեն կարելի է զբաղվել փաստաթղթերը հանրայնացնելով կամ այլ ավելի նյութական գործողություններ անել։ Խորհրդային անցյալի վերաբերյալ գնահատականներ վերբալ կամ այդպես թեկուզ հայտարարության մակարդակով քիչ է եղել, քաղաքական հայտարարությունների մակարդակով, բայց հենց քաղաքական հայտարարությունների մակարդակով վերջին գոնե 10 տարվա նկատմամբ վերաբերմունք շատ է եղել եւ ականջը հասարակության ականջը շատ բարերի է սովորել, բայց գործողությունները մնացել են կիսատ կամ նույնիսկ գործողությունները չեն սկսվել։ Ձեր կարծիքով ինչ է անհրաժեշտ, որպեսզի փոփոխությունները տեղի ունենան գործնականում եւ սկսված փոփոխությունները կամ գոնե հայտարարությունները փոփոխությունների մասին այդ կիսատության զգացողություն չլինի, որ գործընթաց է սկսվում եւ ինչ որ միտեղ կանգնում ու աստիճանաբար նույնիսկ մոռացվում։ Նախ ասեմ, որ հենց դրա հետևանքն է ու այդ նաև կարա շատ վտանգավոր լինի ներկայիս իշխանությունների համար, օրինակ ես մարդիկ գիտեմ, որ իրանք եկամուտ են ստանում ու այդ հարկերը չեն վճարում այն պարզ պատճառով, որ ճիշտ է խոսքերով ասում է վերջ կոռուպցիային կամ նմանատիպ արտահայտություններ իշխանությունների կողմից, բայց փաստացի այն մարդը ով զբաղվում է այդ գործով տեղերում, օրինակ որպես օրինակ նշեմ հարկային տեսուչը այդ շրջանում այդ տարածքում նույն մարդն է, ով որ անցյալում իր հստակ մեխանիզմներով է աշխատել ու մարդը մտածում է ինչի ես պիտի գրանցեմ իմ բիզնեսը, որը բնականաբար օրվա հացի խնդիր է լուծում։ Եթե այս մարդուն ոչինչ չի կանգնեցնում անել այն, ինչ որ անում էր առաջ։ Կան պետական տարբեր պաշտոնյաներ, ովքեր չգիտեն, հենց այդ գծի անցյալի ու ներկայի գծի բացակայության պատճառով իրանք բնական է նախկին համակարգի մաս են եղել ու այսօր չգիտեն իրանց ինչ է սպառնում ու վտանգա որ իրանք շարունակեն այն ձևով ինչպես որ անցյալում էր ու կարան նույնիսկ որպես գործիք դառնալ իշխանությունների դեմ ինչ որ գործընթացներ սկսելու համար։ Այսինքն դու տարբերակ է նաև լյուստրացիայի տարբերակ է նաև որոշ ենթադրենք պաշտոնների միգուցե դա հարկային տեսուչների մակարդակի չհասնի, բայց երկրներ կան, որ ունեն այդպիսի օրենքներ, չէ՞, լյուստրացիայի, որ որոշ պաշտոնների դեպքում որոշ պաշտոններ ովքեր չեն կարող զբաղեցնել։ Այո, եւ այդ շատ կարեւոր է։ Այն երկրները, որտեղ արվել է լյուստրացիա, այն օրինակները, որոնք որ ունենք, իրենք ինչ են ասել։ Իրենք ասել են, եղել է մինչ այս տոտալիտար համակարգ։ Հայաստանում չեք գտնի մի մարդ, որ խորհրդային շրջանը չգնահատի որպես տոտալիտար համակարգ։ Դա փաստ է։ Իրենք ինչ են ասել հետո։ Ասել են մենք ինչ ենք անում, լյուստրացիա ինչի ենք անում, որpիսի այդ տոտալիտար համակարգի վերադարձը բացառենք։ Հիմա հաջորդ փուլը։ Իսկ ինչ է պետք անել, որpիսի դա հնարավոր դառնա։ Առնվազն գոյություն ունեցած տոտալիտար համակարգի ներսում գործող ինստիտուտների շուրջ եւ դրանց ներսում եղած անձանց պիտի բացառենք պետական կառավարում ներգրավելու գործընթացում։ Այսինքն հատուկ ծառայությունների համար գործող գաղտնի ոստիկանություն, որոնք ունեցել են ներքին քաղաքական ֆունկցիաներ, նման է, չէ՞, Հայաստանի նույնիսկ վերջին 10 տարիներին։ Մենք սա չենք անում նույնիսկ։ Մենք հարկային տեսությունների մաքսայինների մասին ենք խոսում։ Մենք ունենք համակարգ, որտեղ շատ հստակ է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության մի հսկայական գործառույթ այս նախորդ 30 տարիների կամ 25 տարիների ընթացքում եղել է ընդդիմադիր գործիչների մասին ինֆորմացիա հավաքելը, ցուցարարների հետ կապված խնդիրներ լուծելը, այսինքն ներքաղաքական խնդիրներ կարգավորել։ Սա խորհրդային ավանդույթի իներցիայով շարունակվող տրամաբանություն է։ Իմ խորին համոզմամբ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կարևորագույն եւ եթե ոչ միակ երկու գործառույթները դա հետախուզությունն ու հակահետախուզությունն է։ Մնացած բոլոր գործառույթները, որոնք այսօր տրվել են իրեն, միայն այն պատճառով, որ կա իր մասին միֆը կամ արդեն իսկ կայացած խորհրդային պետությունը։ Ինձ մոտ սկսում է համոզումներ լինել, որ մենք ունենք այո այդ խորհրդային պետությունն եւ դա խրախուսվում է։ Եթե մենք այստեղ շատ լուրջ անկյունակարային լուծում չգտնենք,
Ապա հարկային տեսուչը, որը սովոր է կաշառքով աշխատելու, թվալու է մեզ ամենապարզ ու հեշտ խնդիրը, դա նույնիսկ խնդիր չի լինելու։ Ուստի այս լյուստրացիաներն ինչի են արվել։ Եվ որոշ երկրներում ուղղակի իսկապես հնարավոր չի եղել անել, որովհետև այդ համակարգերն այնքան խորը նստած են եղել, որ կարողացել են կամ ուշացնել այդ գործընթացը, կամ կանխել այդ գործընթացը, օրինակ ինչպես Ռումինիայում։ Այնտեղ լյուստրացիայի մասին օրենք մեն 2010 թվականին կարողացան ընդունել, մինչդեռ դեռ 1989 թվականի արունալի ռումինիական հեղափոխությունից հետո լյուստրացիան ձևակերպվել էր հեղափոխականների կողմից որպես առաջնահերթություն։ Լեհաստանը մի փոքր այլ կերպ արեց այս խնդիրը։ Լեհական հեղափոխությունը կամ տրանսֆորմացիան կամ փոփոխությունը պակաս արունալի էր։ Չեխերի մասին էլ չասեմ, այնտեղ բազապես ամբողջը դրել բացել են եւ ասում են, որ մենք այս շրջանը քանի որ եւ բավականին մեղմ է դա անցել։ Իհարկե հանրային տարածքի մտածողության կոլեկտիվ մենտալիտետն այստեղ իր ասելիքն ունի։ Մենք չենք կարող տեղայնացրել այս եղած օրինակներից որևէ մեկը եւ ստանալ այն ինչ որ մենք ուզում ենք, բայց այստեղ պիտի հստակեցնենք շատ կոնկրետ եւ դրա չանելու արդյունքով հետևանքով նաեւ տեսնում ենք լուրջ խնդիրներ հիմա։ Ցավոք չի ստացվում։ Ես նույնպես եղել եմ մի փուլում են համոզման, որ սիրո հանդուրժողականության տիրույթում հնարավոր է լինելու իրավիճակի փոփոխության պարագայում մարդկանց պետական պաշտոնյաների եւ այլոց այլ վարքագծեր տեսնել։ Ինձ մոտ սկսում է տպավորություն լինել, որ սա հնարավոր չի լինելու։ Ոստի այստեղ պիտի իսկապես շատ լուրջ մոտեցումներ ցուցաբերվի, որովհետեւ այս պարագայում, այսինքն նախ պիտի ձևակերպվի ինչ էր նախորդ 10 կամ 20 տարիները։ Սա ավտորիտարիզմ էր, մի հատ ասենք ինչ էր։ Սա պետության բռնազավթում էր։ Մենք ձևակերպենք մեր համար։ Հայաստանի Հանրապետության թերևս 91-ից այս կողմ ամենալեգիտիմ իշխանությունը, ամենալուրջ քվեն ունեցող իշխանությունը պիտի ձևակերպի մեր բոլորի համար, մեր բոլորի աջակցությամբ, մեր հետ քննարկելով, թե ինչպես ենք մենք որակում այս տարիները եւ ինչպես ենք վերաբերելու այդ տարիներին ամենատարբեր պաշտոններ ունեցած, ամենատարբեր պատասխանատու դիրքեր զբաղեցրած մարդկանց վարքագիծը եւ արդյոք անհրաժեշտություն են գտնում նրանց ամենատարբեր պաշտոններում ներգրավվելու հարցում։ Սա եթե չանենք, վաղը շատ ավելի բարդ է լինելու։ Սրա գիտակցումը ես մեծ հույս ունեմ, որ ունենալու ենք եւ արագ ենք ունենալու։ Հակառակ պարագայում, այստեղ մի կարևոր բան էլ ասեմ, մի վտանգ եմ տեսնում, որը որ պիտի անպայման փորձենք բացառել։ Քաղաքական գործիք դարձնել դա եւ առանձին անհատների հետևից գնալ չի կարելի այս գործիքով, որտեղ եղել են այդպիսի օրինակներ եւս։ Երբ որ լյուստրացիայի մասին օրենք են վերել եւ այդ օրենքի միջոցով ուղղակի առանձին անհատների չեզոքացրել են եւ չեն կարողացել ամբողջական անել։ Շարունակում ենք զրուցել լյուստրացիայի կարևորության եւ հնարավոր տարբերակների մասին։ Տաղավարում մեզ հետ են լրագրող Արսեն Խառատյանը եւ հետազոտող Հրայր Զոհրաբյանը։ Մեր վախը լյուստրացիայից պայմանավորված չէ արդյոք նաեւ նրանով, որ դա կվերածվի ոչ թե քաղաքական, հասարակական գործընթացի, առողջ գործընթացի, այլ հետապնդման։ Եվ ընդհանրապես լյուստրացիայի տարբեր դեպքերում, տարբեր երկրներում կատարված լյուստրացիայի դեպքերում եղել են նման բաներ, դա իրատեսական վախ է։ Այո, իրատեսական վախ է, եւ այստեղ չափազանց կարեւոր է հասկանալ, թե ինչպես ենք եւ ինչ տրամաբանությամբ ենք սա մատուցելու։ Եթե որոշում եք կայացվում անել լյուստրացիա, ապա պիտի հստակ ձևակերպվի, թե այդ անցումային արդարադատություն կոչվածի որ սեգմենտին ենք մենք դա վերաբերելու ու ինչ կառույցների մասին է խոսք լինելու, 1 եւ նաեւ առանձին անհատների մասով թե ովքեր են դա լինելու։ Զուգահեռ դրան պիտի անպայման լինեն ճշմարտության եւ հատուկ հանձնաժողովներ ու խմբեր, որոնք քննարկելու են եւ փորձելու են մարսել տեղի ունեցածը։ Ես մի օրինակ բերեմ Վրաստանի մասով, օրինակ 2012 թվականին, երբ այնտեղ հետհեղափոխական 8 տարիներից հետո Սաակաշվիլի 2003 թվականի վարդերի հեղափոխություն, ապա տեսանք բավականին ծանր բարդ, բայց նաև խելքի եկած երկիր մի կողմից, մյուս կողմից դրա գինը, հա, մարդկային կյանքեր, թե ինչ մեթոդներով էր դա արվել եւ այլ եւ այլ եւ այլն։ Եվ ուրեմն իշխանապողությունից հետո որոշում կայացվեց, որ լյուստրացիայի նման նախ դրա շուրջ լայն քննարկումներ եղան։ Խորհրդանի մակարդակով օրենք բերվեց, օրենքը չընդունվեց։ Որոշվեց հանձնաժողով ձևավորել, որը որ պիտի եւ մեծամասամբ անցներ գաղտնալսումների միջև գաղտնալսումները քննարկելով հազարավոր ժամերի գաղտնալսումների մասին է խոսքը։ Այս հանձնաժողովը աշխատեց մոտ 1 ամիս եւ որոշեց, որ պիտի ոչնչացվեն այդ բոլոր նյութերը, որովհետեւ չափից դուրս շատ մարդու մասին, չափից դուրս շատ ինֆորմացիա կա։
Սա եղավ իրենց որոշումը։ Դա էլ պատմության այդ էջը, գոնե այդ սեգմենտը այդպես փակելու հնարավորություն, ես չգիտեմ, դա է ամենաարդյունավետը թե ոչ, բայց գուցե դա է, որտեվ հանրային համակեցության տարածքից բռնությունը կանխելու կամ բացառելու տեսանկյունից մենք պիտի քննարկենք ու հասկանանք այն մեխանիզմը, որով առաջ ենք շարժվելու։ Ես ուղղակի վախ ունեմ նրա, որ քանի որ շատ հեշտ է այդ ինֆորմացիան պահելով հետո կառավարել, մենք չընկնենք այդ ծուղակը եւս, երբ որ ունեցած այդ ինֆորմացիայի հիմքով մարդկանց մանիպուլացնելու տրամաբանությամբ պիտի գնաց։ Ուրեմն սրա շուրջ պիտի քննարկում ունենանք եւ եթե օրինակ մի օր պիտի խոսենք օրենքի մասին, որ հիմա կարծես այնքան ուրիշ բաների մասին ենք խոսում, չգիտեմ երբ կլինի, եթե կլինի այդպեսի բան, ապա այս բոլորը պիտի փորձենք հաշվի առնել։ Այս բոլորի շուրջ պիտի քննարկում ունենանք եւ պիտի այն մոդելը դուրս բերենք, որտեղ այո պիտի բացառենք հանրային համակեցության տարածքում լուրջ կատակլիզմերը, որոնք կարող են առաջ գալ, եթե սայթաքենք եւ եթե գրագետ ու խելոք չվարվենք այս հարցում։ Հրայր, դուք միգուցե բանավոր պատմությունների մեթոդով ավելի շատ հանդիպել եք շարքային մարդկանց հետ, որոնք պատմել են իրենց անձնական պատմությունները եւ անձնական վերաբերմունքը։ Լյուստրացիան քաղաքական գործընթաց է եւ լյուստրացիայի մասին խոսակցությունները միշտ չափազանց քաղաքական են, որտեղ կոնկրետ կառավարող ուժի գործողություններ են ենթադրում, բայց շատ հետաքրքիր է մարդկանց անհատական վերաբերմունքը։ Երբ նրանք խոսում են խորհրդային անցյալի մասին իրենց, որ նույնպես տեղավորվում է լյուստրացիա անել չանելու որոշման մեջ, ձեր կարծիքով իրենք վախ ունեն առերեսվելու սեփական անցյալի հետ։ Բնականաբար ունեն, որովհետև մարդկանց մեծ մասը էլի այդ համակարգի մեջ է եղել ու այսպեսի մի խոսք կա, ռուսերենով ավելի լավ է հնչում, այդպիսի տուն չկա, որտեղ զոհ չլինի կամ դահիճ չլինի, ու որտեղ որ չկա, այդ տանը մեծ գաղտնիք կա։ Այս օրինակով մի 90-ականներին, երբ այդպիսի մի կարճ ժամանակով փորձ եղավ արխիվները բացելու ու որոշակի հասարակության մեջ որոշակի գործընթացներ գնացին, երբ որ մարդիկ փորձում էին ճշտել, թե ով է իր պապին մատնել կամ ով է, այսպես ասած, գործ տվել իր ծնողների վրա, որոշակի իրավիճակներ ստեղծվեցին անձնական վրեժխնդրության, որից հետո հետևություն արվեց, որ ավելի լավ է արխիվները նորից փակվի։ Դրանից հետո արխիվները փոխանցվեցին ազգային արխիվում, հիմա ազգային արխիվում են ու հասանելի են հետազոտողներին ու անձնական գործերը միայն են մարդկանց, միայն իր հարազատներին այդ մարդկանց։ Ու վտանգներից մեկը լյուստրացիայի նաև էսա, որ հասարակության մեջ կարող են որոշակի գործընթացներ սկսվել, որոնք չեն բխում հենց լյուստրացիայի շահերից։ Նաև հասարակության մեջ այդ քննարկումները տարածելու հիմնական նպատակներից մեկը պետք է լինի այդպիսի գործընթացները բացառելը, հասարակության մեջ սերմանել է այն միտքը, որ անցյալում եղածի համար հիմա թշնամություն անելը առնվազն իմաստ չունի։ Այսինքն քարոզչությունը, որ պիտի արվի սրան զուգընթաց, չափազանց կարևոր է։ Եվ սա պիտի արվի տարբեր մակարդակներով, ինչպես օրինակ հեռուստատեսության եւ մամուլի միջոցով, այնպես էլ նաեւ հանրային այլ տարածքում ինֆորմացիան փոխանակման ավանդական մեթոդներով։ Երբ որ ես ասում եմ հաշտեցման եւ ճշմարտության հանձնաժողովներ, եւ ես հենց այս մասին էի նեղություն ընդհատելու համար։ Բացի այդ, երբ որ արխիվում աշխատում էինք այդ անձնական գործերի հետ, բնական է բազմաթիվ ծանոթներ իմանում էին դրա մասին ու անդադ հարցնում էին կարաս պապուս գործը նայես թե իրան ով է մատնե, մյուս հարցներ կարաս իմանաս պապայիս դեմ ով է ցուցմուն գրել ու բնական է այս ամենը եւս իր բացասական հետևանքը կարար ունենար, բայց հասարակության մեջ իմ կարծիքով լյուստրացիայի մասով ավելի սպասված է ոչ թե այս բաժինը, այլ տնտեսական բաժինն է երևի ավելի կարևոր, խոսքը վերաբերվում է հատկապես անկախության շրջանին, սկսած հենց սեփականաշնորհման գործընթացից, երբ որ կարևոր ստրատեգիական օբյեկտներ սեփականաշնորհվում էին շատ չնչին գներով ու հենց այս գործընթացները պետք է առաջին հերթին լյուստրացիայի ենթարկվի, կարծում եմ, որ հասարակության պահանջը արդարություն հաստատելու առաջին հերթին նաև սրան է գալիս։
Եթե լրացում ունեք արդարության, այստեղ էլ դիզգուշ լինենք, որ հանկարծ սեփականության վերաբաշխման հետ կապված խնդիրներ չառաջանան, որովհետև նախնական կապիտալի կուտակումը մեր ունեցած համակարգիչներին անցնելու ես նոր բաներ չեմ ասում, բայց այստեղ ակնհայտորեն բնականաբար չէր լինելու ամբողջապես օրինական տիրույթում, բայց որ հանրային տարածքում անարդարության զգացումը, այստեղ էթիկական, բարոյական խնդիր ունենք մենք։ Մեր հանրությունը այդ ինքնամաքրման բավարարվածությունը ստանալու համար պիտի զգա, որ այդ շրջանին տրվել է գնահատական։ Հիմա թե ինչքանով հնարավոր կլինի արդարությունը վերականգնել, այնուամենայնիվ դա պիտի ձևակերպվի պետության կողմից, ոչ թե մամուլի կամ առանձին անհատների։ Այո, պետության կողմից ձևակերպել նկատի ունեք օրենսդրական ճանապարհը, որտեղ քաղաքական գործիչները կարող են նույնիսկ ավելի խիստ գնահատականներ տան, եւ ինչպես տեսնում ենք այդ գնահատականները բանավոր մակարդակում երբեմն շատ հուզիչ են, բայց շատ կարճատև ու անհետևանք։ Այսինքն ինչ է նշանակում պետության կողմից գնահատական տալը։ Այո, դա նշանակում է, որ դու նախ պիտի սկսես ունեցածդ ինստիտուտների մակարդակով, իսկ սա առաջին հերթին խորհրդարանն է, մենք խորհրդարանական երկրում ենք ապրում, պրոկլամացիայի հայտարարության մակարդակով։ Սկսես այդտեղից։ Էլի եմ ասում, դու պիտի ունենաս բարատ, որտեղ ասում ես, ես սա համարում եմ էս, եղել է էս, սկսած 90-ականներից։ Այո, սկսած անկախությունից ի վեր։ Եթե մենք դա չանենք, որպեսզի այստեղ շահարկումներ չլինեն այն մասին, թե սա, չգիտեմ, կոնկրետ նախկին 10 տարվա կամ նախկին 20 ոչ։ Եղել է սա։ Անձերի շուրջը կտվող։ Այո, բացարձակապես, որպեսզի այդպիսի շահարկումներից էլ զերծ մնանք եւ որպեսզի արդյունավետ լինի մեր արածը, այս գնահատականը պիտի տրվի անկախության ողջ շրջանին։ Եվ այնտեղ արդեն ներսում դետալավորված հասկանանք, թե մնացածին ոնց ենք վերաբերում, որովհետև պետությունը որպես օրգանիզմ իր անցյալի այս հատվածին պիտի հստակ երկու բան անի՝ իրավաքաղաքական գնահատական եւ պատմաքաղաքագիտական գնահատական։ Այսինքն ձևակերպի, թե այս շրջանը իր պատմության ինքը ինչ է համարում, որպեսզի հանկարծ չստացվի այնպես, որ օրինակ 2008 թվականի մարտի 1-ի հետ կապված դասագրքերը, որոնք 5 տարի առաջ նույն պատմաբանների կողմից գրվում էր մի կերպ, հիմա այդ նույն պատմաբանների կողմից 2008 թվականի մարտի 1-ը վերագրվում է այլ կերպ։ Այդ մեզ ուր է տանելու, հա, հաջորդ փուլում ինչ է լինելու, հաջորդ փուլում էլ գալու են նորից վերագրեն ուրիշ կերպ։ Սա ինչու է տեղի ունենում, որովհետև կրկնեմ, չկա հանրային կոնսենսուս, գիտական տարածքից սկսած մինչև քաղաքական տարածք, թե մենք ոնց ենք ձևակերպում պատմության այս շրջանը։ Սրա շուրջ պիտի խոսենք։ Սրա շուրջ պիտի խոսենք տարբեր մակարդակներով եւ սրա շուրջ պիտի խոսենք նաեւ այո փաստաթղթային մակարդակում, որպեսզի կարողանանք դրա հիման վրա նաեւ կառուցել այն ամբողջ տրամաբանությունը, որով ուզում ենք տեսնել Հայաստանը։ Եվ հետո դա մեր կյանքը կհեշտացնի շատ ավելի։ Հիմա տեսեք, համոզված եք։ Ինչ որ ժամանակաշրջան շատ կբարթացնի, բայց հեռահար առումով իմ կարծիքով սա միակ ճանապարհն է։ Այո, բարդ շրջան ենք անցնելու։ Այդ ինքնամաքրման ժամանակաշրջանը բարդագույն շրջան է։ Այդտեղ պիտի կրկին եմ ասում, բազմաշերտ, բազմակողմ, երկար աշխատվի, սկսած դրա շուրջ քարոզչությունից, վերջացրած անընդհատ շարունակաբար հետևողական մոնիտորինգ անելով, թե ինչ ենք անում, ովքեր են դա անում, ովքեր են այն անհատները, որոնք զբաղվելու են օրինակ այդ վեթինգով, այսինքն վերցրեցին մարդուն, որ կառույցն է դա անելու, որ ինստիտուտն է դրանով զբաղվելու, արդյոք դա նոր ինստիտուտ է լինելու պետության մեջ, թե գոյություն ունեցող ինչ-որ ինստիտուտի շրջանակներում է լինելու, ինչքանով է դա վստահելի լինելու, որովհետև այդ վստահելիությունը հանրային տարածքում պիտի ապահովես, որպեսզի արդյունավետ լինի քո արածը, բայց մենք նույնիսկ սրա մասին չենք խոսում։ Մենք այս ամենի մասին հատվածային ենք խոսում, սա նկատի ունեմ։ Կրկին եմ ասում, մեղադրանք չեմ, ես ուղղակի ինքս կարծում եմ, որ սա օրակարգ է, որը պիտի դրվի եւ որը պիտի քննարկվի եւ հնարավորինս ներառող լինելով քննարկի։ Չանելու պարագայում կրկնում եմ, այլ տիպի եւ այլ մետամորֆոզները էլի այսօրվա գոյության բարթացնելու են, բռնությունն էլ չի պակասելու, որովհետեւ մենք փաստացի այսօր, եթե մամուլի տարածքում մենք քաղաքացիական պատերազմի մեջ ենք, շատ հստակ, հա, մեր մեդիա տարածքը քաղաքացիական պատերազմի մեջ է։ Մենք իրար ենք ուտում, ընդ որում բավականին լուրջ ու խորը նոր մարտահրավերներ բերելով մեր պետականության համար, ապա այստեղ պիտի բացառել այն ինչի մասին Հրայրն էր խոսում, հնարավոր առանձին անհատների, ինքնադատաստանների հավանականությունը կամ վարքագծային, բայց սրանք էլի եմ ասում, զուգընթաց պիտի ընթանան մի քանի կառույցների հետ, որտեղ իհարկե դատական համակարգի ռեֆորմը լինելու է առանցքային։
Լյուստրացիան երբ գծում է սահմաններ, երբեմն այդ սահմանները գծվում են նաև արժեքների միջև։ Սա նույնպես վտանգ չէ։ Վտանգ է եւ յուրաքանչյուրիս համար շատ դժվար է լինելու դա, որովհետեւ դա ենթադրելու է փոխվել։ Իսկ մարդը հակված չի ինքը իրեն փոխելուց սկսել։ Շատ խոսում ենք փոփոխության մասին, բայց ինքներս մեզնից չենք անում։ Ես շատ ուրախ եմ, որ այնուամենայնիվ այս հեղափոխությանից հետո ամենաբարձր մակարդակում անընդհատ գոնե կոչեր արվում փորձել փոխվել։ Ինքներս պիտի փոխվենք, եթե ուզում ենք որևէ բան փոխվի։ Սա փորձեր արվում նաև օրինակի միջոցով անել, հա, ասենք տարբեր օրինակներ էր արվում, բայց այդքան արագ այդ փոփոխությունը չէր լինում, չնայած ես տեսնում եմ որոշ առումով, որ կա այդ այնուամենայնիվ, կա այդպիսի փոփոխություն, հանրային վարքագծի նորմերի մեջ որոշակի փոփոխություն կա, հույս ունեմ, որ սա կամրանա, կամրապնդվի, բայց այո, այդ մարտահրավերները գոյաբանական, եթե կուզեք, առաջ են գալու, բայց մենք ինքներս պիտի հասկանանք, եթե ուզում ենք իրապես այլ համակեցության նորմերի տիրույթ ստեղծել։ Ինչքանով ենք եւ չենք էլ կարող իմանալ, թե դա ուր կարող է հասցնել մեզ։ Կարող է մենք հասկանանք վերջում, որ մենք այդպես չենք ուզում ապրել եւ ընտրենք ապրել, գնալ գտնել մի հանրույթ, որտեղ դեռ շարունակում են ապրել այնպես ինչպես նախկինում էր եւ անցյալում էր եւ այդտեղ մենք մեզ ավելի ենք կոմֆորտ զգում։ Բայց ես նկատի ունեմ հետեւյալը պետության պատմություն գրելու տեսանկյունից հասկանալու համար անցյալը կամ դրա շուրջ գոնե ավելի խորը քննարկում ծավալելու համար մենք պիտի հստակ գիտակցմամբ դա ֆորմալիզացնենք, ձևակերպենք, ասենք սրա մասին, տեքստ դարձնենք դրանից եւ դա կոմունիկացնենք, հաղորդակցենք մեր հանրության ամենատարբեր խմբերի հետ։ Եվ այսպես կոմունիկացնելը երևի լինելու է անկյունակարային։ Երբ խոսում ենք հանրության հույզերի մասին, իսկ դա ոչ միայն կարևոր է ինքնին, երբ որևէ հասարակությունում քաղաքական գործընթաց է կատարվում, եւ վերջո հանրության ռեակցիան, հանրության վերաբերմունքը, հանրության հուզական վերաբերմունքը ամենակարևոր բաներից է։ Բայց անհատ մարդու համար այդ անցյալը կարծես տրավմատիկ եւ նոստալգիկ հիշողության մեջտեղում է կամ խառնված մի բան է։ Նույն խորհրդային միության նկատմամբ մեր հանրությունը ունի ինչպես տրավմատիկ, այնպես էլ նոստալգիկ հիշողություն։ Միգուցե հենց նույն մարդը նույն իր անցյալի նկատմամբ այդ երկու զգացողությունն էլ ունի։ Արդյոք հնարավոր է ուղղորդել կամ շտկել, կորեկցիա անել մարդու հիշողությունը։ Կարծում եմ, այդտեղ հիշողությունը Եվ պետք է արդյոք շտկելու կարիք չկա, որտեվ լյուստրացիան այդ չի նշանակում, որ մենակ որոշ մարդկանց որ հարցնում ես, ասում են մենակ վատաբանում եք խորհրդային անցյալը, բայց իրականում լյուստրացիան այդ չի նշանակում, լյուստրացիան ընդհանրապես եղած խնդիրների վերհանումն է ու դրանց բացահայտում է, այսպես ասած։ Մարդու հիշողությունը կարա հենց այդպես էլ մնա, այսինքն ինքը կարա իր դրական հիշողությունները պահպանի, բայց միևնույն ժամանակ եղած բացասականի մասին կարան ընդունվեն օրենքներ, օրինակ այս մենք չունենք մինչև հիմա խորհրդային միության շրջանում քաղաքական բռնաճնշումները դատապարտող որևէ օրենք կամ իրավական փաստաթուղթ ու կարծում եմ նման իրավական գնահատականները նաև կնպաստեն հենց հասարակության կողմից ընդունելու այն հանգամանքը, որ բացի այդ լավից եղել է նաև վատը ու ընդունել խորհրդային անցյալը այնպեսին, ինչպեսին որ կա։ Ոչ թե սեփական հույզերով։ Ոչ թե սեփական հույզերով, այո։ Սեփական հույզերը փոխել չես կարող, կարծում եմ, իսկ խորհրդայինը կլինի թե այլ անցյալ, մենք բոլորս ավելի սիրով ենք հիշում մեր երիտասարդ տարիները, եկեք էլ ֆիքսենք։ Անկախ նրանից թե իհարկե շատ խորը տրավմաներ ապրած իրավիճակներում դիցուկ ցեղասպանություններ են շատ տարբեր է, սրանք ամբողջ կյանքին մնացած բաներ են, բայց եթե մարդու այսինքն անհատի մակարդակում դիտարկելու լինենք, մենք բոլորս մեր երիտասարդ տարիները հիշում ենք դրական նոստալգիաներով եւ բոլոր խնդիրներով հանդերձ 90-ականների այսպես կոչված սուրտումուրտ ես միևնույն սիրով եմ հիշում, որքան էլ հիմա հետ գնալու լինենք եւ փորձենք այնտեղ գնահատական տալ, ես եւ յուրաքանչյուրից եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ ենք լինելու, բայց երբ խոսում ենք օրինակ բռնաճնշումների եւ այլ բաների մասին, մենք խոսում ենք տասնյակ հազարավոր մարդկանց ճակատագրերի մասին,
որոնց հետ կապված մեր պետությունը պատասխանատվություն եւ որտեղ ապրում են այդ մարդկանց նաեւ շարունակողները, այդ մարդկանց ինքնության մասին է դա։ Մենք պիտի ճանաչենք այդ մարդկանց ինքնությունը։ 2004 թվականից մենք ունենք հուշարձան խորհրդային բռնաճնշումների հիշատակի փառքաստը, որ ունենք 96 թվականից ունենք օրենք, որտեղ որ ըստ էության ֆիքսվել է, որ այդպիսի բան է եղել մեր պատմության մեջ։ Հիմա պիտի հասկանանք, թե հետո ոնց ենք առաջ գնում եւ այդ կոնկրետ ժամանակահատվածի գնահատականը նաեւ տանք, օրինակ ավանդույթի ուժով, միայն օրենքով չի։ Ինչ ծիսակատարություն ես ուզում անել։ Արդյոք ամեն տարի ամենաբարձր մակարդակում պիտի հայտարարություններ լինեն քաղաքական մակարդակում, որպեսզի հիշենք, հիշեցնենք մեր պատմության այդ հատվածը։ Այսինքն սա, երբ որ խոսում ենք լյուստրացիայի մասին, սա նաև եւ պետության պատասխանատվության մասին, սա նաև այդ սեգմենտը հիշելու կերպ է։ Այդ թող լինեն նաև այլ հատվածներ նույն խորհրդային շրջանից, որոնք մենք լավով կհիշենք եւ կլինեն այդպիսի կետեր։ Ես դեմ եմ ռադիկալ բացառման սկզբունքին, օրինակ մեր հարևաններից որոշները այն ամեն ինչ ինչ որ խորհրդային է վատ է եւ վերջ։ Այդպես չի, իրականում այդպես չի եւ այդպես չի էլ կարող լինել։ Որևէ ժամանակաշրջանի հանդեպ սա առողջ մոտեցում չէ, բայց կոնկրետ ցավոտ վերք ու եղած հատվածներ կան, որոնք իմ կարծիքով գուցե խնդրայնացնում եմ հիմա չափից ավելի, բայց ես համոզված եմ, որ կա մի հատված, կա մի սեգմենտ մեր հանրության եւ կա ընդհանրապես մեր պատմության եւ պատմական հիշողության այդ հատվածը, որը պիտի շարունակաբար հիշեցնենք։ Մենք հիշողություն սիրող ժողովուրդ ենք, չէ՞, կարծեմ, եւ նաեւ ասում ենք այլ բաներ, ասում ենք չունենալով հիշողություն, մենք մեզ ենք կորցնելու։ Հայոց ցեղասպանությունը կարծես թե հիշելու եւ մոռանալու խնդիր որևէ կերպ չունենք, որովհետեւ ասում ենք այլևս երբեք։ Հիմա որpիսի այդ այլևս երբեկը վերաբերի նաեւ օրինակ տարբեր տիպի բռնաճնշումներին, ապա այդ հիշողության, հիշատակի, ավանդութային օրերը, դրա հետ կապված քաղաքական, պետական դիրքորոշումները եւ ձևակերպումները պիտի լինեն եւ հստակեցվեն։ Մարտի 1-ի հետ կապված նույն բանը պիտի տեղի ունենա, որովհետեւ մենք ուզում ենք ասել, չէ, այլևս երբեք։ Այսինքն պիտի լինի մարտի 1-ի, որ արդեն իսկ փառքաստու գործընթացը կա, հուշերի, զոհերի հուշերի հուշարձան, հիշողության հուշարձան։ Մեր պատմության այլ դրվագների հետ կապված այդ հուշարձանները եւ դրա հետ կապված մեր պետության եւ հանրային վերաբերմունքը ձևակերպող ավանդութային կետեր պիտի լինեն, որpիսի մեր ապագա սերունդները տեսնեն, հիշեն, դա դառնա իրենց ինստիտուցիոնալ գուցե կամ այլ որտեղ անձնական հիշողություն չի, իրենք դա չեն տեսել, հա, մասը, որpիսի նաև այդ կերպ բացառենք ապագայում դրա կրկնությունը։ Սա է առաջին հերթին լյուստրացիա անելու առանցքային կարևորագույն, ոչ թե նույնիսկ այն մարդիկ, որոնք այս պահին պիտի գործի չգնան կամ պիտի պետական պաշտոն չզբաղեցնեն, այլև բացառելը դրա կրկնությունը։ Լյուստրացիայի առանցքային կարևորագույն գործառույթը, ֆունկցիան հենց սա է։ Բացառել այն, ինչը մենք մերժում ենք եւ չենք ուզում այլևս տեսնել, բայց դա հիշելով, որովհետեւ դա մեր հիշողության մաս է։ Շատ լավ, կարելի է հետևություն անել միայն զրույցից, որ լյուստրացիան բավական կոմպլեքս համակարգային երևույթ է, շատ բարդ, բայց շատ տեղային պիտի լինի, եթե լինի, ինչպես շատ լավ հիշում եմ ձևակերպեցիք Թավշյա հեղափոխությունը տնածին, այնպես էլ հուսանք գործընթացներ, որոնք տեղի կունենան հասարակական առողջ առաջընթացի եւ ապրելակերպի համար, կլինեն նույնքան տնածին եւ հանրային կոնսենսուսի միջոցով։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Երրորդ հազարամյակի տաղավարում հասարակական փոփոխություններին վերաբերող թեմաների քննարկումները կշարունակվեն։ Ամենայն բարիք։